Թուրքիայի ազգային տարադրամը երկրորդ օրն անընդմեջ գերազանցում է իրանքմա ռեկորդը, դոլարի նկատմամբ վարժեզրկվելով հասնելով ամերիկյան արժույթի 1 միավորի դիմաց 16.13 լիրայի։ Այս մասին են վկայում բորսաների առավոտյան առքուվաճառքի առցանց տվյալները։ Այսպիսով 5-7 օրվա համեմատ թուրքական լիրան արժեզրկվեց ևս 2.7%-ով։ Թուրքական տարադրամը նոր թափով գահավիժեց Կենտրոնական բանկի կողմից տոկոսադրույքների հերթական նվազեցման ֆոնին։ Թուրքիայի Կենտրոնական բանկն այդ կերպ հետևում է նախագահ Ռեջեփ Էրդողանի ոչ ավանդական տնտեսական քաղաքականության պլանին։ Տնտեսագետների գնահատմամբ առաջիկա ամիսներին Թուրքիայում սպառողական ապրանքների գնաճը կարող է գերազանցել 30%-ը, իսկ Կենտրոնական բանկի զեղչային դրույքը կնվազի մինչև 14%, ստիպելով բնակչությանն ու բիզնեսին լիրան վերածել դոլարի, ինչն էլ իր հերթին հանգեցնի արտարժույթի պահանջարկի մեծացման։ Թուրքական ազգային տարադրամի դրամատիկ արժեզրկումը շարունակվում է տարեսկզբից, հունվարից լիրան դոլարի դիմաց արժեզրկվել է ավելի քան 45%-ով։ Թուրքիայի իշխանություններն իրենց բնորոշմամբ հանուն անկախության տնտեսական պատերազմ են մղում ցածր տոկոսադրույքներ սահմանելու օգնությամբ։ Չնայած անարդյունավետ այդ քաղաքականությանը, որն արդեն հանգեցրել է երկրում աննախադեպ գնաճի գործազրկության, նախագահ Էրդողանը մտադիր չէ հրաժարվել մասնագետների գնահատմամբ ֆինանսական քաղաքականության այդ կոպիտ միջամտությունից։ Թուրքիայի նախագահը հույս ունի, որ ցածր տոկոսադրույքների պահպանումը մրցունակ տարադրամի պայմաններում կնպաստի տնտեսական աճին և Թուրքիայի արտահանման պոտենցիալին։ Աշխարհով մեկ արձանագրվող գնաճի ֆոնին կենտրոնական բանկերը քննարկում են տոկոսադրույքերի բարձրացման հնարավորությունը, բայց ոչ Թուրքիայում։ Այդ երկրի ղեկավարը համոզված է, գնաճը կանգ կառնի ինքն իրեն։ Մենք վճռական ենք հնարավորինս արագ վերջ լինելու այն անորոշությանը, որն առաջացել է փոխարժեքի տատանումների ու ահռելի թանկացումների պատճառով։ Թուրքիայի տնտեսությունը մեծապես կախված է ներմուծումից, հննդամթերքից մինչև տեքստիլ և այլ ապրանքատեսակներ ներմուծվում են դրսից, հետևաբար սպառողական ապրանքների գները երկրում ուղղակիորեն կախված են լիրայի նկատմամբ դոլարի փոխարժեքից։ Ամենացայտունը թերևս լոլիկի օրինակն է։ Լոլիկ աճեցնելու համար թուրք հողագործներին անհրաժեշտ են ներկրվող պարարտանյութեր և գազ։ Երկրի հարավային գյուղատնտեսական շրջանի Անտալիայի առևտրի պալատի տվյալներով լոլիկի գինն անցյալ տարվա համեմատ աճել ավելի քան 70%-ով։ Son dönemde döviz kurundaki dalgalanma. Մենք թույլ չենք տա, որ մեր թուրքական լիրան կուլ գնա։ Այս պահին կան անախորժություններ, որքան հնարավոր է շուտ կհաղթահարենք դրանք։ Դրանում ոչ ոք չպետք է կասկածի։ Թուրքիայի նախագահի այս հայտարարությունը սակայն քաղաքացիներին չի սփոփում։ Reuters-ի հետ զրույցում տնտեսական աննախադեպ ճգնաժամից դժգոհող թուրքերը իշխանություններից հստակ հայլեր են պահանջում։ Ես չգիտեմ, որքան հեռուն կգնա այս ամենը, դրա համար նրանք պետք է ինչ-որ բան անեն, քաղաքացիների վիճակը ծանր է, նրանց գնողունակությունը նվազել է։ Վարձակալները օրինակ, մարդիկ դպրոցական երեխաներ ունեն, նրանց աշխատավարձերը ակնհայտ է, ես չգիտեմ, թե սա որքան հեռուն կգնա, դժվար է։ Լիրայի շարունակական արժեզրկումից մեծապես տուժում են հատկապես տաքսու վարորդները։ Ազգային տարադրամի գահավիժումն իր հերթին հանգեցրել է բենզինի, դիզվառելիքի և հեղուկ նավթի գների կտրուկ աճի մոտ 50%-ով։ Թուրքիայի նավթի ավելի քան 90%-ը նույնպես ներկրվում է։ LPG'ye gelen zamdan dolayı çok zor durumdayız. Yani bu doların, dövizin artması nedeniyle midir, nedir onu bilemem ama Դժվար ժամանակներ են տաքսու վարորդների համար, քանի որ բենզինի, դիզվառելիքի և հեղուկ գազի գները բարձրացել են։ Շատ դժվար է և մենք չգիտենք, դա պայմանավորված է ԱՄՆ դոլարի թե այլ արտարժույթի արժևորմամբ։ Ինչ որ է, մենք տուժում ենք Թուրքիայում նավթի թանկացման պատճառով։ Երկրում բողոքի ցույցեր հարուցած ֆինանսատնտեսական ճգնաժամը Financial Times-ի գնահատմամբ Էրդողանի քաղաքականության հետևանքն է։ Թուրքիայի ղեկավարի հետզհետե ավելի անկանխատեսելի գործողություններն անկայունության մթնոլորտ են ստեղծում, ինչը վախեցնում է ներդրողներին, իսկ Էրդողանը բոլոր անախորժությունների համար մեղադրում է արտաքին թշնամիներին։ Գրում է պարբերականն, ապա ամփոփում։ Ամբողջ հարցն այն է, թե որքան ժամանակ Էրդողանը կմնա իշխանության ղեկին և դեռ որքան ժամանակ կունենա ազգային տնտեսությանը վնաս հասցնելու համար։